Sona Ghazaryan, hamecek. Տիկին Անդրեասյան, շնորհակալություն եմ հայտնում ձեր կողմից մշակված այս հսկա օրենսդրական նախաձեռնության համար, որը ըստ բովանդակության մեծ ռեֆորմ է, բայց առիթից օգտվելով ուզում եմ մի փոքր այլ հարց տամ, եւ եթե նպատակահարմար գտնեք, խնդրում եմ արձագանքեք։ Վերջերս նկատեցի, որ մի շարք բողոքներ են հնչել առ այն, որ Հայոց պատմություն առարկան վերանվանելու նախագիծ է շրջանառել նախարարությունը, որ այսուհետ առաջարկում է նախարարությունը, որ այն կոչվի Հայաստանի պատմություն։ Ես քննադատության մեջ նկատեցի, այսինքն ինձ մոտ առաջացավ մտավախություն, որ շատերը չեն ծանոթացել նախարարության կողմից շրջանառված հիմնավորումներին, և դրանից առանց ծանոթանալու են մեկնաբանություններ արել, իհարկե դա չի վերաբերում բոլորին, առիթից օգտվելով կխնդրեմ օգտվեք այս հնարավորությունից և ուղիղ եթերով մեր քաղաքացիներին տեղեկացրեք, թե ինչ փոփոխություններ և ինչ հիմնավորմամբ են այս փոփոխությունները տեղի ունենում։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան, այո, ճիշտ եք, որ բավականին ակտիվորեն քննարկվում է հանրային հարթակում առարկան անվանափոխելու հարցը, որը ըստ էության նոր հարց չի, և մի քանի անգամ առնվազն քննարկված է մասնագիտական շրջանակների կողմից, մի մասի մասին բարձրաձայնել են իրենք ակադեմիական որոշ շրջանակները, որ այս հարցին անդրադարձել են, ուրեմն անկախությունից հետո, երբ որ ընդհանրապես առարկայի վերաիմաստավորման խնդիր են դրել, երկրորդ անգամ հարցը ավելի լայն քննարկվել է, երբ որ հանրագրթության պետական չափորոշիչներ նոր քննարկվում, և գիտեք, ես այդ բոլոր քննարկումներից հանգել եմ մի եզրակացության, որ առարկայի անվանումը ամենևին էլ մասնագիտական տիրույթի խնդիր չի, որովհետև Հայոց պատմություն առարկան, որը ուսուցանվում էր, պետք է ունենար կոնկրետ նպատակ։ Եվ ժամանակը չի բավարարի, որպեսզի ես ներկայացնեմ, բայց եթե արձագանքեք, կարճ կփորձեմ միտքս ամփոփել։ Արձագանքեք։ Տիկին Անդրեասյան, իհարկե կշարունակեք, ես ծանոթացել եմ հիմնավորումների և ինքս էլ ունեմ լրացուցիչ հիմնավորումներ և ամբողջությամբ սատարում եմ նախարարության կողմից նախաձեռնած այս գործընթացը, անկախ այն հանգրվանից, որը կունենա, խնդրում եմ շարունակել։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան, մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետության դպրոցներում պետք է անցնեն Հայաստանի պատմությունը։ Եվ սա բոլորովին չի նշանակում և կուզեմ առանձնահատուկ ընդգծել այն անհեթեթ դիտարկումները, թե Հայաստանի պատմություն կոչելով առարկայից դուրս է մնալու այն բովանդակությունը, որը կազմում է մեր պատմության մասը։ Սա ամենևին բովանդակության մասին չի, բովանդակությունը նույնն է անկախ անվանումներից, անվանում այն մեթոդաբանական դիտանկյունն է, որով մենք մոտենում ենք պատմության ուսուցանմանը։ Ու երբ որ ես ասում եի, որ պատմության ուսուցանումը ունի կոնկրետ նպատակ, պիտի շեշտադրեմ այդ նպատակը, որը այն տարբեր երկրներում է իրականացնում, ամեն երկրում պատմության ուսուցանումը առաջին հերթին այդ պետության երկրի քաղաքացիների ձևավորման գործընթաց է, և առաջնահերթ է, որպեսզի պատմության ուսուցանումը կազմակերպվի և կառուցվի պետության առանցքի շուրջ, անկախ նրանից այդ ժամանակահատվածներում պետությունը եղել է, թե չի եղել։ Ցավում եմ, որ ժամանակը կարճ է, կարող էի կոնկրետ օրինակներով ցույց տալ այսօրվա մեր դասագրքերի խնդիրները, որոնք հենց պետական մտածողության բացակայություն են սերմանում մեր աշակերտների մոտ, և այն լուծումները, որոնք կունենանք նոր տարբերակի պարագայում։ Շնորհակալություն։